հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության անկախիկ գործառնությունների մասին օրենքի նախագիծը, որով ըստ էության կարգավորելու ենք իրավ հարաբերությունները անկախիկ վճարումների մասով, և այստեղ բավական մեծ աշխատանք է տարվել մինչև օրենքի նախագիծը մշակելը, կապված միջազգային փորձի ուսումնասիրման հետ, մեր գործընկերների հետ, նաև միջազգային կազմակերպությունների հետ այս առումով, և ըստ էության օրենքը կարգավորում է ինչպես ֆիզիկական անձանց միջև իրավահարաբերություններ, այնպես էլ ֆիզիկական և իրավաբանական անձանց միջև և իրավաբանական անձանց միջև ծագող իրավահարաբերությունները։ Հիմնական ոլորտները, որոնք այս օրենքով կարգավորվում են, դա ապրանքների գույքի օտարման, ապրանքների օգտագործման, աշխատանքների կատարման և ծառայությունների մատուցման դիմաց վարձավճարներն են և գործարքները, փոխառությունների, աշխատավարձների, պետական կամ տեղական ինքնակառավարման բյուջեների և այդ բյուջեներից կատարվող ցանկացած վճարումները, բժշկական կազմակերպություններում կատարվող բոլոր տեսակի վճարումները, կրթական հաստատություններում կատարվող վճարումները, գրավատնային գործունեության հետ կապված բոլոր վճարումները, բանկերի վարկային կազմակերպությունների կողմից տրամադրվող վարկերը, փաստաբանների կողմից մատուցող ծառայությունների դիմաց կատարվող վճարումները, նոտարների կողմից մատուցող ծառայությունների դիմաց կատարվող վճարումները և այլն։ Հիմնական կարգավորումը վերաբերում է հետևյալին, որ ֆիզիկական անձանց կողմից կատարվող անկանխիկ գործառնությունների շեմը սահմանված է 300,000 դրամ, դրանից բարձր գործառնությունները ցանկացած պետք է իրականացվեն անկանխիկ եղանակով։ Բացի այդ, սահմանված են մի շարք բացառություններ, որտեղ մի շարք ոլորտներ, որտեղ շեմը զրոյական է ֆիքսված, ինչպես օրինակ պետական վճարումներն են բյուջեից, և դեպի բյուջե, ինչպես պետական բյուջեն, այնպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների առողջապահական ոլորտը, կրթական ոլորտը, ինչպես նշեցի, փաստաբանական ծառայությունները և այլն։ 300,000 դրամ շեմը ընտրվել է հիմք ընդունելով նաև ուսումնասիրությունները և փաստացի ծավալները գործարքների։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ 99% ՀԴՄ-ները, որ 2000 թվականի 20 թվականի դրությամբ կարող ենք արձանագրել, որ 99% ՀԴՄ-ների պարագայում աչեմը անցած չէ, հետևաբար նաև կարող ենք ենթադրել, որ մեր քաղաքացիները առօրյա կանքում իրենց առօրյա գործառույթների տեսանկյունից սպառման կամ վճարումներ իրականացնելու էական վարքագիծ չի փոխվում սրանով։ Բացի այդ, կարծում ենք, որ անկանխիկի հետ կապված այս անցումը նաև ավելի լայն տրամաբանության ներքո մաս է էլեկտրոնային տնտեսության, թվային տնտեսության, թվային հասարակության ձևավորման մասով, սա առանցքային բաղադրիչ է, և այդ առումով ևս այս օրենքի ընդունումը խիստ կարևոր է։ Փուլային ռեժիմ է սահմանված, 22 թվականին Երևան քաղաքը, 23 թվականին մարզային կենտրոնները և 24 թվականի հունվարի 1-ից ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով այս պետք է ուժի մեջ մտնի։ Կուզենամ նաև նշել, որ վերջին մի քանի տարվա վիճակագրությունը ցույց է տալիս, որ մենք ունենք շեշտակի աճ, ինչպես բունանկանխիկ վճարումների մասով, այնպես էլ էլեկտրոնային առևտրի ծավալների աճի մասով, պայմանավորված իհարկե ինչպես COVID-ով, այնպես էլ ընդհանուր տեխնոլոգիաների զարգացման և նաև ենթակառուցվածքների զարգացման առումով։ Այս պարագայում պետության հիմնական դերը կարծում ենք, որ պետք է լինի համապատասխան ենթակառուցվածքների ապահովումը, որպեսզի վստահ լինենք, որ այս օրենքի հիմնական նպատակը իրականացված է, իսկ այն է, որ ցանկացած քաղաքացի պետք է հնարավորություն ունենա իր ցանկությամբ իրականացնել անկանխիկ վճարում ապրանքի կամ ծառայության դիմաց և տնտեսվարողի իրավունքի դա մերժելու։ Այդ տեսանկյունից կարծում ենք, որ ևս շատ կարևոր է այս օրենքի դրույթների, այս օրենքի ընդունումը։ Եթե հակիրճ այսքանը, թե հարցեր լինեն, ուրախ կլինեմ պատասխանել։